Բարև ձեզ։ Ես այսօր այս բարձացա բեմ, որ փոխանցեմ Արթիկի քրեակատարողական հիմնարկում պահվող մեր 4 լավագույն ընկերների ուղերձը ուղված ձեզ ամբողջ ժողովրդին։ Գևորգը, Արսենը, Գորը, Տարոնը արդեն շաբաթներ շարունակ վարչախմբի նենք կամքով գտնվում են ազատությունից զրկված, և այսօր ես իրենց մաղթանքն եմ փոխանցում ձեզ և հատկապես այստեղ չեղող մեր այրենակիցներին։ Տղերքը փոխանցում են, որ բանտի պատերը իրենց կամքը չեն կարող կոտրել, նրանք եղել են շատ ավելի բարդ տեղերում։ Տղերքը փոխանցում են, որ իրենց կամքը անսասան է, հավատը անսասան է, և իրենք հավատում են, որ ի վերջո Հայաստանը լինելու է արժանապատիվ ուժեղ։ Տղերքը խնդրում են ձեզ բոլորիդ լինել ավելի միասնական։ Տղերքը իրենց ընկերներին, հարազատներին խնդրում են իրենց փոխարեն լինել հրապարակներում, փողոցներում։ Տղերքը նաև մեզ կոչ են անում, որ ոչ մի բանդ իրենց կամքը չի սասանի, որ ոչ մի բռնություն իրենց վրա չի ազդի, իրենց վրա բացասական կարող է ազդել միայն այն, եթե մենք հանկարծ որոշենք ետ կանգնել մեր նպատակներից, իսկ մենք նման բան երբեք չենք անի, որովհետև մեր ետևում մեր հայրենիքն է, մեր երեխաներն է, և ես առաջարկում եմ մենք բարձացնենք մեր դրոշները, մեր տղերքին այդ ուղերձը փոխանցենք, որ մենք անսասան ենք, և մենք համար ենք լինելու ավելի համար, քան վարչախումբն է, և նրանց ուղարկելու ենք իրենց արժանի տեղերը, և կառուցելու ենք մեր արժանի հայրենիքը։ Դրա համար մեզնից պահանջվում է լինել միասնական, լինել հավատով լեցում, որ մենք հաղթելու ենք, այսինքն հաղթելու է Հայաստանը, մենք չկա, հաղթելու է Հայաստանը, և մենք պետք է լինենք ամուր նյարդներով, և չվահատվենք ոչ երկար պայքարից, ոչ դժվար պայքարից, այդ ժամանակ էլ հաղթանակը կլինի մեր կողքին։ Շնորհակալություն, տղերքից մեկ անգամ եւս ջեմ բարևներ։